Հայկական արձանագրություն կազմեցին, որ մենք պարետի պահանջը չենք կատարել, ինչը ինքն է տեսակ չի համապատասխանում իրողությանը, ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ կարգին է, այս պահին գիտեմ, որ մի քանի բաժիններում են գտնվում մեր ընկերները, մասնավորապես Արթուր Դանելյանը ստեղ չի, հիմա մի քանի հոգի էլ կա, որ չի ներկայացել, իրանց 3 ժամը լրանալուց հետո բաց կթողեն, մնացածին արդեն մաս-մաս թողում են։ Ես չգիտեմ, ինձ բանը չասն ուղղակի եկան բանայցին, այնտեղ ինչ-որ բարձրախոսով ասում էին, բայց անգամ այդ բարձրախոսով հնչեցած ողջամիտ ժամկետը իրենց հնչեցած, որ այդքան է ողջամիտ չէ, չպահպանվեց, այսինքն 3 րոպեն չլացավ։ Լավ, դուք ինքներդ տեսաք, որ նախ 3 րոպեն չպահպանվեց, երկրորդը մի շարք խախտումներ են եղել, մասնավորապես իր լիազորությունները կատարելու պահին վերմաներ ենթարկվել նաև փաստաբան, ով այդ պահին շփվում էր ոստիկանության ղեկավարության մոտ, ուղղակի հերթական անգամ տեսանք, որ ոստիկանության միջին ուղղակի ներկայացուցիչների նյարդերը մեկ-մեկ տեղի են տալի, որովհետև այնտեղ մի հատ ուրիշ նյարդեր տեղի տվող մարդ կա, որ իրացիոնալ հանգներ է իջացնում, ու լինում է այսպես փնթի իրավիճակ, ոնց որ լինում է, ամեն ինչ եղել է տեսախցիկների առաջ, սոցիալական հեռավորությունն էլ էր պահպանվում, դիմակներն էլ էին կրում, չկար որևիցե պատճառ, ազդան հավաքը կազմակերպված չի, ես հիմա այստեղ գտնվողների, որին իմ համար հիմա հասկանալի չի, ինչու իրանց բերման չեն ենթարկում, եթե մեզ արդեն բերման են ենթարկել։ Մի խոսքով, մենք տեսնում ենք, որ սկի հետևողական չեն իրանց գործողությունների առումով մի վայրում նույն ժամանակամիջոցում։ Ես ես մարդկանց չեմ ճանաչում, հիմա ես գնամ իրանց ասեմ ծրվեք, կամ ինչ-որ մեկը ինձ անծանոթ գա ինձ ասա ծրվի, ես իմ բարոյական պարտքն եմ համարել գալ զորակցելու Մելիքյան Ռուբենին, որովհետև այդ մարդը միշտ եկել է իմ կողմնակիցներ, որ ինձ են բերման ենթարկել, ու ես որևիցև հավաք չեմ կազմակերպել, եկել եմ տեսել եմ, որ ուրիշ մարդիկ եկան, իմ գործողությունները որը պետք է լինեն, կամ եթե տենց ամեն ինչ խիստ է, կրկնում եմ, ես դեմ չեմ, լավ բերման ենթարկեցին, երկու ժամ պայեցին, չգիտեմ, կուգանքե գրեցին, հիմա ինչու չեն գալի բռնել։ Այսինքն, այդ թվում Մելիքյան Ռուբենի բողոքի ակցիայի հիմնական մեսիջը այն էր, որ եթե անգամ ինչ-որ բաներ են ընդունում, դրանք բացարձակ ալոգիկ են, մենք չենք տեսնում որևիցե տրամաբանվածություն ու ողջամիտ տրամաբանական շղթա այդ գործողություններում, իրենք իրենց իսկ կատարած իջեցրած հրահանգները ոչ կարողանում են կյանքի կոչել, ոչ է հետևողական լինել դրանց պահպանության արցում, էլ չենք խոսում, որ խիստ ընտրողական մոտեցում է ցուցաբերվում այդ ռեպրեսիվ մեխանիզմների կիրառության հարցում։ Տղայա Նիկոլը, թող գնա 3 չառաջորվա տրանսերին բանանի, բռնի ծեփի ասֆալտին բերման ենթարկի, թե ով յուբկա չի հագնում տղեկից, հա, բոլոր օրենքներին ենթակա է, մնացածը չէ։ Աչին մարդու բերման ենթարկելուց 3 հոգի էին, հետո բերման ենթարկեցին 20, այստեղ շատ ավելի շատ մարդ է, ես տրամաբանությունը չեմ կարողանում հասկանալ, այդ ոնց է ստացվում, որ մեր պարագայում դա օրենքի խախտում էր, իսկ իրանց ոչ։ Ես կարող եմ հասկանալ, որ ոստիկանները գերի են ընկել վարչական ռեժիմի, վարչակարգի անօրեն գործողությունների տակ, բայց ոստիկանների նկատմամբ բացարձակ որևէ խնդիր չկա, ոստիկանները կատարում են իրենց աշխատանքը։ Ինչպես եւ ես ասել էի նախորդ եթերի ժամանակ, ընդհանրապես սպասեցի մինչև պարոն Փաշինյանը խոսա վերջացնի եւ ստանան ցուցումը մեզ բերման ենթարկել։ Չեմ կարծում, որ հիմա ձեր ասածից հետո արդեն մյուսներին բերման կենթարկել, որտեղ կարծես սպասում են դուք որևէ բան ասեք, դրանից հետո հայերեն են, թե պարոն Փաշինյանը, թե իր այսպես կոչված թիմակիցներին, այստեղ հավաքված յուրաքանչյուր անձ պատրաստ է բերման ենթարկվել, և յուրաքանչյուրին բերման ենթարկելուց հետո ավելի